Հուլիսի 10-ից ուժի մեջ է մտնում նոր սահմանափակում, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետությունից Բուսաստանի տարրական ենթահսկման բեռների արտահանմանը։ Այսուհետ ֆիզիկական անձանց կողմից առևտրային քանակներով նման արտադրանքի արտահանումն արգելվում է։ Սահմանափակումը նպատակ ունի ապահովել արտահանման գործընթացի համապատասխանությունը գործող բուսասանիտարական պահանջներին և կանխել սահմանված նորմերի խախտումները։ ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգի համաձայն անձնական օգտագործման նպատակով ֆիզիկական անձը կարող է տեղափոխել բուսասանիտարական ենթահսկման արտադրանք, եթե դրա ընդհանուր քաշը չի գերազանցում 5 կիլոգրամը։ Այս շեմը գերազանցող խմբաքանակներն արդեն դիտարկում են ոչ թե անձնական օգտագործման, այլև առևտրային նպատակներով տեղափոխվող բեռներ և պետք է արտահանվեն սահմանված կարգով՝ տնտեսվարող սուբյեկտների միջոցով։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը քաղաքացիներին և տնտեսվարողներին կոչ է անում նախապես հստակեցնել արտահանվող արտադրանքի նկատմամբ կիրառվող բուսասանիտարական պահանջները և արտահանման գործընթացը կազմակերպել բացառապես գործող կանոններին համապատասխան։ Տեսչական մարմինը վստահեցնում է, որ շարունակելու է իրականացնել հետևողական վերահսկողություն, ինչպես նաև անհրաժեշտ խորհրդատվություն տրամադրել արտահանողներին, ապահովելով բուսասանիտարական արտադրանքի անվտանգությունն ու արտահանման պահանջների լիարժեք պահպանումը։ Գայանե Հովհաննիսյան, Ռայա Լազարյան, այսօր։